Այստեղ մենք ունենք այս y = f(x) ֆունկցիայի գրաֆիկը, եւ դու կարող ես համ առնել, որ այս ֆունկցիան այսպես գնալով թե՛ աջ եւ թե՛ ձախ կողմերից այսպես նվազում է, այսպես։ Հիմա ուրիտ տեսնենք, թե արդյոք այս ֆունկցիան ունի բացարձակ մաքսիմում։ Դիտես, դե ինչպես տեսնում ես, այս մեր ֆունկցիայի բացարձակ մաքսիմումը այս կետն է։ Այս撒 մեր բացարձակ մաքսիմումն է։ Բացարձակ մաքսիմում։ Եվ տես այս կետը, Արենիշնա ընտք x0-ը։ Այս ամը x0-ն է, եւ դեպի այս էl f(x0)-ում է։ f(x0)-ում։ Եվ այս f(x0)-ում բացարձակ մաքսիմում է, որովհետեւ այն մեծ է կամ հավասար f(x)-ում յուրաքանչյուր x-ի համար, որը այս մեր ֆունկցիայի ողرشման տիրույթից է։ Լավ, հիմա եթե ասենք, թե արդյոք այս ֆունկցիան ունի բացարձակ մինիմում թե ոչ նայս գրաֆիկից ակնհայտ է որ մենք այստեղ բացարձակ մինիմում չունենք որովհետև ինչպես արդեն նշեցի այս մեր ֆունկցիայի գրաֆիկը այսպես գնալով նվազում է այսպես իջնում է ներքև եւ այն կարող է շատ փոքր արժեքներ ընդունել յառի այստեղ իրենք որ բացարձակ մինիմում չունենք չունենք բացարձակ մինիմում բացարձակ մինիմում կրճատենք այսպես լավ հիմա լտենք թե արդյոք ունենք ლოկալ մինիմում կամ մաքսիմում Դե տեսնենք այս կետը, մենք կարող ենք համարել ლოկալ մինիմում։ Այս կետը ლოկալ մինիմում է, ლოկալ մին դրանք։ Այսպես։ Դե տես այսա ლოկալ մինիմում է, որովհետև եթե այս կետը նշանակենք x1-ով, և վերցնենք այս մեր x-մեջի այս փոքր շրջակայքը, ապա կարող ենք ասել, որ f(x1)-ում փոքր է կամ հավասար f(x)-ում ցանկացած x-ի համար, որ այս շրջակայքից է։ Եվ հենց այդ պատճառով մենք այս x1-ին կարող ենք անվանել local minimum-ի կետ։ Իսկ այս f(x1)-ում կանվանենք local minimum։ Դա այստեղ այս local minimum-ը մենք անզեն աչքով գտանք։ Մենք կարող ենք նաև գտնել local maximum։ Օրինակ այս կետը մեր local maximum-ն է, այսա, আর այստեղ գրենք local maximum։ Դե որովհետև եթե օրինակ այս կետը նշանակենք x2-ով, ապա կտեսնենք, որ f(x2)-ում մեծ է կամ հավասար Այս փոքր շրջակայքում գտնվող ցանկացած x-ի համար f(x)-ից։ Մի փոքր բարձրացեցի, այս նկատիունն այն է, որ f-ը x2-ում մեծ է կամ հավասար f-ը x-ում ցանկացած x-ի համար, որը գտնվում է այս x2-ի շրջակայքից, այս փոքր շրջակայքից։ Հիմա արդեն կարող ենք համոզվել, որ մենք այս ֆունկցիայի բոլոր մինիմումները եւ մաքսիմումները գտել ենք։ Հիմա ավարի փորձենք հասկանալ թե ինչ կարող ենք ասել այս մաքսիմումների եւ մինիմումների մասին, եթե իմանանք ինչ որ բան այս մեր ֆունկցիայի աացենցիալի մասին։ Դե տես արի տեսնենք թե ինչ է հավասար է այս x0-յում մեր ֆունկցիայի աացենցիալը։ Դա էս f(x0)-յում կետի շոշափողը, այս է սա, կարծես թե այսպես ուղիղ գիծը, հորիզոնական ուղիղ գիծ, որի թեքությունը հավասար է 0-ի։ Այսինքն f'(x0) հավասար է 0-ը։ Այսինքն F-ի ածանցյալը X0 կետում հավասար է 0։ Եվ նույնքերp այստեղ մենք կարող ենք տեսնել, որ մեր այս ლოկալ մինիմումի շոշափողը, այսպես գրքին հորիզոնական ուղղից է, որի թեքությունը հավասար է 0։ Ուրեմն F'x1-ը նույնպես հավասար է 0։ Իսկ այս ლოկալ մինիմումը շոշափող ճունի։ Ուրեմն կարող ենք ասել, որ F'x2-ը որոշված չէ։ Որոշված չէ։ Այսպես Հիմա այստեղ հետաքրիր բան կարող ենք նկատել։ Մենք տեսնում ենք, որ ֆունկցիայի մինիմումի կամ մաքսիմումի դեպքում մեր ֆունկցիայի ածանցյալը հավասար է 0 կամ այն вороշված չէ։ Ուրեմն տեսարի այս ամենը ավելի ընդհանրացնենք եւ ընդհանուր դեպքի համար ասենք։ Եթե մենք ունենք այսպիսի ֆունկցիա, սպասիր, այսպիսի ֆունկցիա, եւ մենք չենք նայում այս ֆունկցիայի ծայրակետերին, այլ սրանց չենք նայում։ Ապա այս ֆունկցիայ ներսում գտնվող ցանկացած կետ, եթե հանիսանում են ֆունկցիայի համար ლოկալ մինիմում կամ մաքսիմում, ապա մենք կարող ենք ասել, որ մեր ֆունկցիայի ածանցյալը այդ կետում հավասար է 0-ի կամ էլ որոշված չէ։ Արի դայստաղ դրանք, եթե եթե x-ը հավասար է a-ի դեպքում x-ը հավասար է a-ն, f(x)-ի համար f(x)-ի համար մինիմում կամ մաքսիմումի դեպքում մինիմում կամ մաքսիմումի դեպքում եւ x-ը մեր ֆունկցիայի աճի դիրույթի համար ցայրակետ չէ այդա այստեղ չեմ գրի միանգամից կարող ենք ասել որ մեր f-ի ածանցյալը x-ում f-ը x-ում հավասար է 0-ի կամ f-ը x-ում f-ի ածանցյալը x-ում որոշված չէ որոշված չէ Իմացե՞ք, մենք այս տեսի կետերի համար հատուկ անուն ունենք։ Տես, եթե ֆունկցիայի ածանցյալը ինչ որ կետում 0-վաշ չէ, կամ ֆունկցիայի ածանցյալը այդ կետում հավասար է 0-ի, եւ այդ կետը ֆունկցիայի вороշման դիրույթի համար ծայրակետ չէ, ապա մենք այդ կետը անվանում ենք քրիտիկական կետ։ Այս ֆունկցիայի համար քրիտիկական կետ։ Դա ասում ենք այս դեպքի համար։ Այդ այստեղ նշենք, որ այս տեսի կետերը անվանում ենք քրիտիկական կետեր։ Քրիտիկական կետեր Հիմա տես այս ֆունկցիայի քրիտիկական կետերն էին, արդյո՞ք այստեղ գրանց։ Քրիտիկական կետերը՝ մեր x0-ն էր, առաջինը x0-ն էր, հետո x1-ը, հետո x2-ը, եւ տես, այս երեք կետերում մենք տեսել ենք, որ մեր ֆունկցիայի ածանցյալը կամ հավասար է 0-ի, կամ էլ գոյություն չունի, որոշված չէ։ Հիմա դեպի մենք կարող ենք հարց ցайնել թե արդյոք ցանկացած քրիտիկական կետ հանդիսանում է ֆունկցիայի համար մինիմում կամ մաքսիմումի կետ։ Դրա համար արինայենք այս օրինակին։ Այստեղ ենթադրենք x3-ը այս կետն է, այս ամեն x3-ն է, եւ ինչպես տեսնում ես, մեր ֆունկցիայի ածանցյալը x3 կետում հավասար է 0-ի։ Բորը, որտեւ x3-ի շոշափողը, այսպես կրկին ուղիղ գիծը, որի թեքությունը հավասար է 0-ի։ Ուրեմն կարող ենք ասել, որ մեր x3-ը հանդիսանում է քրիտիկական կետ։ Արդյոք դրանք այ այստեղ։ Սակայն անzn աճkówը երևում է, որ մեր x3 կետը չի հանդիսանում այս մեր f(x) ֆունկցիայի համար լոկալ մինիմում կամ մաքսիմումի կետ։ Դրա համար մենք կարող ենք ասել, որ ոչ ոք </body> դեպքերում է, երբ քրիտիկական կետը հանդիսանում է ֆունկցիայի համար մինիմումի կամ մաքսիմումի կետ։ Հաջորդ դասընթերում մենք արդեն կսովորենք, թե ինչպես կարող ենք քրիտիկական իկ� կետերից հասկանալ, թե ո՞րն է հանդիսանում ֆունկցիայի համար մինիմում կամ մաքսիմումի կետ, և որը ոչ։ Ice Cunnam